Եթե ինչ-որ փաստաթուղթ է, որը գործում չկա, եթե փաստաթուղթ եք ներկայացնում, նախ ներկայացրեք դատարանին, հետո նոր... Հիմա եթե կոնկրետ... Ինչ-որ փաստաթուղթ եք կանաչ ներկայաց, բերի ասպեք դրա մասին ենք խոսում, նույնը չի դա։ Փաստաթուղթ է ընդամենը, որպեսզի ես կարողանամ իմ միտքը ավելի պատկերավոր ներկայացնել դատարանին։ Փաստաթուղթը, որի մասին մենք խոսել ենք, դա դեպքի վարի զնության արձանագրությունն է, և ֆիքս սխեմա, որի մասին դուք նոր հրապարակեցիք։ Ինչպես ձեր կողմից հրապարակվեց, դեպքից հաջորդ օրը ժամը 10:00-ին դեպքը տեղի ունեցել ամսի 20-ին և 10:20-22:10 ըստ դեպքի վարի զնության արձանագրության, այնուհետև հաջորդ օրը 21-ին ժամը 10:00-ին կատարվել է դեպքի վարի լրացուցիչ զննություն, լրացուցիչ զննությունը դեպքի վարի հիմնական կատարվել նրա համար, որպեսզի հետքերը, որոնք երեկոյան ժամին կամ բավականին ծանր վիճակում չեն ֆիքսվել, հաջորդ օրը ֆիքսեն։ Այդ իսկ պատճառով պաշտպանական կողմը անփոփելով կներկայացնի նաև այն թերությունները, որոնք կան և առաջի արձանագրության, և երկրորդ արձանագրության, որովհետև երկրորդ արձանագրության փորձվել է նախաթինական մամին լրացնել առաջի նախորդ օրը կատարված զնության արձանագրությունը, այնուամենայնիվ բազմաթիվ հետքեր չեն արտացոլվել։ Նաև ես կանգ կառնեմ որոշ հրապարակային հայտարարության դժողի ներկայացնի, որտեղ հրապարակային որոշ հայտարարություն է տրվել այս արձանագրության վերաբերյալ, ես իմ կարծիքը կներկայացնեմ, թե ինչի չի համապատասխանում որոշ փաստեր իրականությանը։ Դեպքի վարի զնության արձանագրությունը ձեր կողմից հրապարակվեց գրեթե բառացի, դուք տեսաք, որ արձանագրության մեջ որևէ տեղ հրապարակման ժամանակ չկար խոսք, որ դեպքի վարի արձանագրության մեջ քննիչ է կետիկով նշել էր, որ վթարի տեղը գտնվում է կողնակի վրա։ Ինչպես նշեցի, սա հաջորդ օրը դեպքից մի քանի ժամ հետո կատարված քննչական գործողությունն է, որի ժամանակ պետք է քննիչը արտացոլի այն ամենի չեք, ինչը տեսնում է դեպքի վայրը, հա՞։ Դեպքի վայրում ինքը նշել է։ Ես համ ասել եք, ձեր խոսքն ասեք, հասկանում եմ, կրկնում եք, նորից ցիտում եք դատավարությունը։ Պարզ է, ասեք ինչ եք ուզում, հիմա ամեն ապացույցից հետո դուք բավականին ժամանակ ինչ-որ նույն բաները կրկնում եք, ասեք կոնկրետ ինչ կա այս արձանագրությանը կողնակում, և այնուհետև գիծ ակաշել գրել է բախման վայր։ Այսինքն ինքը քննիչն է նախաձեռնել ի սկզբանե, որ բախման վայրը լինի կողնակի վրա, դեռևս ոչ մեկ ցուցմունք չէ տվել։ Այս գծագրից ոչ մի կերպ չի երևում, որ բախման վայրը դատարանին եք դիմում, մի մոռացեք, բախման վայրը գտնվում է կողնակում, մոռացել եք երևի, որ դատարանում եք, հարգելի պաշտպան, բախման վայրը գտնվում է կողնակում։ Լավ, հարգելի դատարան, ինչպես տեսնում եք, այս հատվածում բազմաթիվ հետքերա ֆիքսել քնիչը, չափսերա տվել, այսինքն կոնկրետ թափված պլասմասի հետքեր, խոսքը վերաբերվում է այս հատվածին, որպես ավելի պատկերավոր, պլասմասի հետքերա ֆիքսել։ Հիմա կարող է ձեր այդ գործողությունը կողմերի մոտ տպավորություն առաջացնի, որ տվյալներ եք ֆերաթուրում, հարգելի պաշտպան։ Մեկ փաստաթուղթը վերցրել եք, մեկ փաստաթուղթը վերցրել եք, ինչ-որ ձեր կողմից ինչ-որ պայմաններում նկարած, գուցե այլ անձանց կողմից կազմված սխեմայի վրա այդ փաստաթուղթը փորձում եք բացատրել, դուք միջև այդ ամենը հայտարարեցիք, որ կոնկրետ այդ արդանագրությունը մեծացրել է։ Դատավոր արբիտր լուր նսեք, հետո գնահատականը կտաք, դուք միջանում։ Այմա երբեք սրանից հետո չփորձեք դատարանին կարգադրություն տալ, լուր կլսեմ, թե ձեր ասաստերին կարձագանքեմ, ուղղակի բարի եղեք, դատարանի պանջները կատարեք և ձեզ այլ լիազորություն մի վերաբերեք, ոնց որ մյուս կողմերը հիմա շարունակում եք, դուք նույնպես ընդամենը կողմ եք և ձեր հետ կապված նույնպես օրենսդիրը սահմանել է դատական սանկցիաների կիրառում, բարի եղեք ձեր տեսակետը, դուք մի առաջարկեք ինչ անի դատանը, եթե պահանջը լինի կկիրառվի։ Ինչ եք իմ հետ հավիճում։ Հիմա դուք եք շատախոսում ընդամենը, փորձեք ձեր տեսակետը ներկայացրեք, հիմա խոսեք ընդամենը գործից, ոչ թե փորձեք բանավեճի մեջ մտնել դատանը, ներկայացրեք։ Ուրեմն վերցրել եք մեկ սխեմա, ինչ որ մեկ առ սխեմայի վրա, ասում եք այս կետը որ կա, այն կետի վրա է, անհասկանալի ձեր պատկերացումը, այո, այս հատվածը, այո, մեկ մուտքը, ուղղակի մի փոքր մեծացրել եմ, որպեսզի սխեմ, այսա ճանապարհն է,
դեպի Եղվարդից գնում է Երևան։ Մեծացել են, որպեսզի ձեզ այս փոքր թուղթի փոխարեն ցույց տամ մեծ հատվածը, որպեսզի կողմը դեր նստած, ոչ թե խորանա այս փոքր կետերի։ Ինչն է մեծացը, այդ գրաֆիկը, այդ ինչո՞ւ։ Գրաֆիկը չի ճանապարհի այս հատվածը ոչ չի հասկանում, բայց այս սխեման եք, այս սխեման եք մեծացրել։ Ոչ, հարգելի դատարան, ըստ ձեզ մասս ուշադին եք, այս է սխեման, հա՞ մեծացրած։ Եթե փորձում եք ինչ-որ մեկին ձեռ առնել, այդ ձեր գործողությունները վերլուծեք, ինչ-որ կանաչ ներկած թուղթը բերել եք, ասում եք, սա նրա մեծա, ու աշխատեք այլևս ավել պակաս չխոսել դատարանին, որովհետև ընդհանրապես պաշտպանություն եք իրականացնում։ Բայց դուք ինքը հավատարություն եք իրականացնում։ Մի հակաճառեք, ձեր գործողությունները կատարեք օրենքին համապատասխան։ Ոման օրենքի, ոմանք օրենք ցույց տվեք, որ հակասեցի գործողությունը։ Մոռացել եք, որ դատարանում եք։ Հիմա ասեք, ի՞նչ կա այդ գրաֆիկի հետ կապված, ներկայացեք ձեր տեսակետը, որ շարունակեն գործի քննություն, ասեք, արագ։ Դանդաղ պետք է ասեմ, որ բոլորը լսեն ինձ, արդյոք։